yurtumun tarafından sakın. Hele hele futbol falan. Niye senin ekkarsın falan yapacak? Ama sen damak gibi böyle yapın. Sağ vatandaş ya. Ne yapın? Bu yeri kalkın. Yerekhanlere karıva kırkıp kapıyı indirin. Evet. Açayla pekan vatandaş. Sanmaz oldu. Apalı. Amata var apalı. Ve lavada kanka su bir yeri kalkın. İki inan bilersen. Stavet lütfuma. Çünkü diyeyim sen hiç kanı var. Բայց դա չնայած այս դեպքում երբ որտեղ պատ չի այո պատը ավելի խոցել է այս բնդակի հարվածի համար չգիտեմ սա լուծում է թե չէ բայց այս միվան պետք է մտածել հակառակ հարակայում այնպես է դեպի դաս հարվածը որ ավելի Այսինքն բոլոր տեղերը մի տեղ այս նկատառումով, ուրիշ տեղեր այլ նկատառումով պետք է լուծումը տա։ Ֆուտբոլի նոր տեսակ է մտածել Հայաստանի Տեխաս կողների հետ մասին շատ լուրջ հարցեր ունեմ, պետք է այդ պատասխանները տան իրանք։ Ոնց չի կարա շինարարությունը մի գնումներով պետական արարումով չէ։ Դե չունենք, ուրեմն պետք է հասկանանք ինչ են անում մարդիկ, ինչով են զբաղվում։ Իրականության մեջ տեխաս կողությունը բոլորով են կարող բոլորս իշխանություն։ Ինչ արձանագրվեց հնի չարձատկան օրենները պետք ցուցակ, ոչ մի, ոչ մի։ Ամենանախազագույն իսկ թերությունը չպետք աշխատանի, պետք է ամբողջ արձանագրվեց։ Հետո պետք է հասկանան ինչ ու վերացվեց, ինչ ժամկետներում և պետք և ինչ։ Սրանք վատը չեն։
բայց այն համատությունը այն որտեղ է ինքը հագվի հագվում թե պլաստմասը թե բանը այն այն երկրորդը շատ շատ բաց է բոլորը շփած են իրար սաստերանից չէ նկատում եմ նա գործարանի արտադրություն չէ նա իշխոր տենց կիսա կիսա ֆորմալ արտադրություն է Նախորդ անգամ հանրահայական տվեցիք նաև այն ֆուտբոլի դաշտը սարքելու դա էլ ամնացել Քարտեզագրության այս պրոցեսը նա արդեն առայժմ